I just have a small intro disclaimer for everyone. I'm going to post the links for Dr. Clark's health website on the chat section when we start the seminar. I will also post a link to the YouTube channel where Dr. Clark has different presentations. I will also have a look to see if we've still got your presentations on 3AB and Dr. Clark, and then hopefully we can share that with people as well. So to begin with, I'll start in English and then I'll translate the same thing in Armenian for those that need the translation or interpretation. So we want to welcome everyone that has already managed to join us. We're very excited to have you all on this live virtual seminar with us. We are hoping to do more of these presentations, God willing. So today we have mixed audience, Armenian and English speaking people, which is why we'll be translating the seminar into my native language, which is Armenian. We will have to probably cut the program in half to make sure that we still have our attention span and we're not too tired. And we just realized that they've gone on to daylight savings where Dr. Clark is, which means it's 9 o'clock his time, so we won't keep him long as well. It's 7 o'clock in Armenia in the morning, so we should be all nice and fresh. So I just want to say that this is my very first time doing a Zoom meeting. So, and this is my first time in a long time translating into my native language. So please be patient. It will take longer than if Dr. Clark just presented in English, but thank you for your patience. There'll be a Q&A segment after the talk, so you'll be welcome to type your questions anytime after Dr. Clark starts speaking. You can just type your questions and he'll try to get through as many answers as he can. So again, type your comments, type your questions in the chat box. You'll see the links as well. And if you have any questions about the materials mentioned, please ask myself or Dr. Clark and we'll tell you where the quotes are taken. Just a little disclaimer as well. Dr. Clark and myself are Bible Christians. So we believe the Bible, the prophecy, and the prophets that speak in harmony with the Bible. Dr. Clark will present to you health principles from a biblical standpoint of view and backed up by modern science and his medical knowledge. We give all credit for knowledge and wisdom and modern science to God. And I'm assuming Dr. Clark will have a prayer before he starts. And if anyone does not feel comfortable with the religious component, you can take a break. We won't be offended. So just a little also biography on Dr. Clark, if you don't mind me presenting that as well. So, and Dr. Clark completed his training in Loma Linda University School of Medicine in United States and practiced as a board-certified orthopedic surgeon. Dr. Clark lived and ministered in Australia for a few years as well and was part of health series called Healthy Living, broadcasted on 3AB in Australia. We were blessed to have him to do health presentations in our Mackay Church as well in Australia. Dr. Clark's family, his wife Julie and his son Connor and himself travel widely and are working on various projects in America. He now lectures on a wide variety on lifestyle-related diseases and conditions. Dr. Clark has dedicated himself full-time to bringing these presentations to you.
He has taken as his motto the classic statement from Ministry of Healing, which says, "The only hope of better things is in the education of the people in right principles. Let physicians teach the people that restorative power is not in drugs, but in nature. Disease is an effort of nature to free the system from conditions that result from a violation of the laws of health. In case of sickness, the cause should be ascertained. Unhealthful conditions should be changed, wrong habits corrected. Then nature is to be assisted in her effort to expel impurities and to reestablish right conditions in the system." So, Dr. Clark, if you allow us to translate the same thing into Armenian, I'll try to be as brief as I can. Բոլոր հայերի համար, եթե մտածում եք ինչ էի ասում այսքան ժամանակ, մի քիչ ներկայացնեմ ինչպես կընթանա մեր սեմինարը եւ մի քիչ մեր բժշկի մասին կարճ բացատրություն։ Մենք շատ ուրախ ենք բոլորիդ տեսնելու համար։ Հուսով ենք, որ նմանատիպ սեմինարներ էլի կանենք Աստծո կամքով եւ հաջողությամբ։ Այսօր ունենք տարբեր տեղերից մարդիկ, հայեր եւ հայերեն խոսացողներ եւ անգլերեն խոսացողներ, դրա համար կթարգմանեմ անգլերենից հայերեն։ Սեմինարը կբաժանենք երկու մասի, քանի որ սեմինարը մոտավորապես 1 ժամ ու կեսանոց սեմինար է, եթե այդքանն էլ թարգմանեմ, շատ ուշ կլինի, հատկապես մեր բժշկի համար։ Ուրեմն առաջին անգամ եմ նմանատիպ հանդիպում անցկացնում, այնպես որ շնորհակալ եմ ձեր համբերության համար, համբերատար եղեք, եթե ինչ-որ հարցեր կլինեն, խնդրում եմ, որ չաթի վանդակում գրեք ձեր հարցերը կամ ձեռքներդ բարձրացրեք, եթե գնաք աջ կողմը ձեր անվան վրա պահեք, կգա more կամ ավելին եւ բարձրացրեք ձեր ձեռքը, այնտեղ կտեսնեք որտեղ բարձրացնեք կամ գրեք կտեսնենք, բոլորիդ միկրոֆոնները mute արած են, այնպես որ դուք չեք կարող խոսել, եթե ես ինքս չմիացնեմ հանդիպումը տեսագրվում է, ձայնագրվում է, ով որ չի հասցնի կտեղադրենք Rumble ցանցում, Rumble-ը YouTube-ի նման է, բայց նմանատիպ հաղորդումները կտեղադրենք այդտեղ։ Live Facebook-ով սեմինարը այս պահին գնում է, այնպես որ եթե ձեր ընկերներից ոմանք չունեն Zoom-ի տվյալները, ուղարկեք լինքը ձեր ընկերներին եւ նրանք էլ կտեսնեն։ Հարցեր եւ պատասխանների ժամանակ էլ կտրամադրենք, որի ժամանակ բժիշկը կպատասխանի հնարավորինս։ Ես լինքերը John Clark-ի սայթի եւ այն ձրի ասենք նյութերի բոլոր լինքերը կտեղադրեմ մեր չաթի տեղը, որտեղ որ դուք կտեսնեք։ Ուրեմն, եթե ինչ-որ հարցեր կլինեն, հենց որ սկսի բժիշկը խոսել, կարող եք արդեն ձեր հարցերը գրել։ Կխնդրեմ, որ Գեղեցիկ Մարտիրոսյան, կխնդրեմ, որ John Clark-ի մասին մի քանի բան հայերեն կարդա եւ նաեւ նշեմ, որ սա հոգևոր հիմքով մենք Աստվածաշնչին հավատող քրիստոնյաներ ենք եւ ես եւ բժիշկ Clark-ը, այնպես որ մենք ամեն իմաստության եւ ներկայիս բժշկության համար մենք ամեն բան վերագրում ենք Աստծուն եւ նաեւ
աղոթքի պահ կլինի, որ եթե ինչ-որ մեկը հարմար չի զգում կրոնական այդ ասպեկտի հետ, եթե հարմար չեք զգում, կարող եք ուղղակի կարճ դադար վերցնել, մենք չենք նեղանա։ I'll just ask Գեղեցիկ Մարտիրոսյան or Hovik. I will unmute. I'll try to unmute. I'll try to unmute. Լսվում է ձայնս։ Լսվում է, հա, մի քիչ նորմալ լսվում է, հա։ Բժիշկ Ջոնսի մասին ինչ պետք է ասեմ։ Բժիշկն ավարտել է Միացյալ Նահանգների Լոմալունդա։ Նորմալ լսվում է, հա։ Կներես, մի վարքյան ձայնը արձագանքում է։ Ինչ պետք է անեմ, չգիտեմ, մի րոպե։ Նորմալ լսվում է, հա։ Կներես, ինձ թվում ավելի ճիշտ կլինի, որ ես քեզ mute անեմ այս պահին։ Who did I unmute? Love. John Clark is also muted. Okay. Ես կկարդամ, որովհետև արձագանքումա չգիտեմ ինչա կատարվում ճիշտն ասած, ես կկարդամ կներեք։ Ուրեմն մի փոքր Ջոն Քլարքի մասին, բժիշկ Ջոն Քլարքի մասին, բժիշկը ավարտել է Միացյալ Նահանգների Լոմա Լինդա համալսարանը եւ աշխատել է որպես օրթոպեդ վիրաբույժ։ Բժիշկը մի քանի տարի ապրել եւ ծառայել է նաեւ Ավստրալիայում, մասնակցելով 3ABN կոչվող 3ABN Ավստրալիա ալիքի առողջ ապրելակերպ կոչվող բազմասերիա հաղորդումներին։ Պատիվ ենք ունեցել մենք նաև հյուրընկալելու նրան Ավստրալիայի Մաքայ քաղաքի եկեղեցիներում, որտեղ նա առողջ ապրելակերպի սեմինարներ է անցկացրել։ Բժշկի ընտանիքը, նրա կինը Ջուլին, տղան Քոները եւ նա ճանապարհորդում եւ աշխատում են բազմաթիվ պրոյեկտների վրա Ամերիկայում։ Ներկայումս նա դասախոսություններ է անցկացնում կենսաձևի հետ կապված բազում առողջական խնդիրների եւ հիվանդությունների մասին։ Բժիշկ Քլարքը իրեն ամբողջությամբ նվիրաբերել է այս դասախոսությունները եւ այս ինֆորմացիան մեզ բոլորիս հասանելի դարձնելուն։ I will try to unmute Գեղեցիկ and then you can try to read again because it's a quote from Spirit of Prophecy. Փորձի միկրոֆոնը տանջատես հիմա միացնես այսինքն։ Լավ, կարդա ուրեմն այդ հատվածը, խնդրում եմ from Ministry of Healing, please read that section. Լավագույնի միակույսը մարդկանց առողջ ապրելակերպի սկզբունքները սովորեցնելն է։ Թող բժիշկները մարդկանց սովորեցնեն, որ վերականգնող ուժը ոչ թե դեղերի մեջ է, այլ բնության։ Հիվանդությունը բնության փորձն է ազատելու օրգանիզմը առողջապահական օրենքների խախտման հետևանքներից։ Հիվանդության դեպքում անհրաժեշտ է հստակ կերպով բացահայտել դրա պատճառը։ Հարկավոր է փոխել կյանքի անառողջ պայմանները եւ արմատախիլ անել վնասակար սովորությունները։ Միայն այս կերպ կարող է մարդը իսկապես օգնել բնությանը մարմնից աղտեղությունները կամ կեղտոտվածությունը հեռացնելու եւ նրա ճիշտ գործունեությունը վերականգնելու ջանքերում։ Շնորհակալ ենք։ Okay, I'm just trying to send the links that I've got. The ones that we mentioned. If Dr. Clark
you will see that I need to put any other links down. Please let me know. Okay. Okay, so we can welcome Dr. Clark to this virtual seminar and ask him to start when he's ready. Okay, well, thank you very much, Sosie. It's good to be with you here. We'll take a little bit to get the screen sharing going here. You'll have to turn on the screen sharing so I can screen share. Okay, see if that works now. Yes, that looks good. Now let me just Okay, and before you start, Dr. Clark, you can take breaks, I guess, after each paragraph or after each, I guess, little segment, and I'll just translate it into Armenian. Yeah, so it's up to you how you take breaks, so I can translate as well. all right, very good. Can you see my my slide there? Coronavirus, is your immune system prepared? I can. If anyone Wonderful. can't see, please raise your hand. And if anyone has a problem with what's happening, please raise your hand. Բարձրացրեք ձեր ձեռքը, եթե ինչ-որ խնդիր կա կամ չաթում գրեք, ես կփորձեմ պատասխանեմ։ All right, well, I'll start with a word of prayer. Dear Father in heaven, we're thankful that we can meet here online to think about health. And we pray that you'll guide our minds and hearts, that we can understand better our bodies and how we can stay healthy during the pandemic. We thank you in Jesus' name. Amen. Բժիշկը շնորհակալություններ հայտնում Աստծուն այս հնարավորության համար, եւ որ հնարավորություն ունենք ուսումնասիրելու եւ տեսնելու ինչպես կարող ենք այս համաճարակի ժամանակ առողջ մնալ։ Coronavirus, is your immune system prepared? Կորոնավիրուս, արդյոք պատրաստ է քո իմունային համակարգը։ Coronavirus is the virus behind the COVID pandemic. Կորոնավիրուսը վիրուսն է մեր համաճարակի ետևում կանգնած։ And we see all kinds of maps of where the coronavirus is spreading around the world. Ահա տեսնում ենք տարբեր քարտեզներ, որտեղ է տարածվում այս վիրուսը համաճարակը։ And different countries will have their own maps. Տարբեր երկրներ ունեն իրենց քարտեզները։ A lot of interesting headlines. Coronavirus fears prompt shoppers to stock up on essential items, stripping supermarket shelves. Ուրեմն տարբեր նորություններով գրված է, որ կորոնավիրուսը մարդկանց ստիպում է, որ տարբեր բաներից շատ մեծ քանակով գնել։ And there's a lot of projection as to how bad this pandemic could be. Reading the headlines, epidemics expert Jonathan Quick says the worst case scenario for coronavirus is likely. Տարբեր կարծիքներ կան, ուրեմն կոնկրետ այս հոդվածի վերնագիրն ասում է, որ մասնագետ Jonathan Quick-ը ասում է, որ ամենավատ դեպքը շատ հնարավոր է կորոնավիրուսի։ In America, it's the CDC that's giving us ideas and guidelines, and they say that the initial symptoms of the coronavirus can be fever, cough, and shortness of breath.
CDC-ին, որը որ բառացի թարգմանվում է հիվանդությունների վերահսկման կենտրոն, նրանք են առաջարկում խորհուրդները եւ ասում, թե ինչպես պայքարել այս վիրուսի դեմ, ուրեմն դրանց ախտանիշները համարվում են բարձր տաքություն, հազ եւ շնչահեղձություն. From early reports out of China, we have a lot of information that help guide our clinical decisions and how we would go about approaching this disease. But here's some of the common symptoms they reported. First, the early ones, and then the ones that sent them to the ICU. Ուրեմն հիմնական ավելի հաճախակի հանդիպող ախտանիշները տեսնում ենք առաջին աղյուսակում եւ նրանք ովքեր որ արդեն ավելի ինտենսիվ բժշկական միջամտության կարիք ունեն. So there's fever and pneumonia top the list with fatigue and leukopenia. Following up, and then dry cough, which a lot of people had, non-productive cough, and then muscle, joint pains, and abdominal pain for the common symptoms. Հիմնական ավելի հաճախ հանդիպող ախտանշանները սրանք են բարձր տաքություն, թոքաբորբի նշաններ, հոգնածություն, չոր հազ, մկանային ցավեր, lymphopenia, եւ ստամոքսի ցավեր. The things that usually send a patient to the intensive care unit were adult respiratory distress syndrome, that we abbreviate as ARDS, cardiac or heart arrhythmias, where the heart starts beating irregularly, and plain old shock, which is really a product of the infection. And then the heart could be injured and the kidneys could be injured. Ավելի ծայրահեղ դեպքերը, որոնց դեպքում պետք են ավելի ծայրահեղ բժշկական միջամտություններ, սրանք են ARDS, որը որ բառացի թարգմանվում է շնչառական նեղացումների համախտանիշ, շնչառական ուղիների նեղացման համախտանիշ, արիթմիա, շոկ, սրտամկանին վնաս կարող է հասցնել եւ նաեւ այլ օրգաններ կարող են վնասվել. Now the next title is one that I think is important because we like to compare everything to the worst, and that was the 1918 flu. And in this headline, it says, data suggests that this particular infection pandemic that they're calling nCoV in this particular article, but we think of as COVID, is more infectious than the 1918 flu. But what does that mean? Թվում է թե սիրում ենք ամեն ինչ համեմատել իսպանական գրիպի հետ, որը 1918 թվականին է տեղի ունեցել, կոնկրետ այս հոդվածում ասվում է, որ շատ հավանական է, որ այս տեսակի հենց այս կորոնավիրուսը ավելի հեշտ է տարածվում, քան 1918 թվականի իսպանական գրիպը. And so what happened in 1918? Well, in 1918, they had an influenza that they called Spanish flu or Spanish influenza, mostly because the Spanish during the war did not have censorship of their newspapers, so they published widely on this disease and it got named after them. Ինչի է անվանվում իսպանական գրիպ 1918-ին մոտավորապես պատմությունն այսպիսին է, որ մարդիկ սկսեցին վարակվել այս գրիպով եւ քանի որ այն ժամանակ թերթերը չէին ֆիլտրում առանձնացնում ինչ նորություն կարելի է տպել ինչ ոչ, նրանք ասեցին, որ սկսվել է Իսպանիայում եւ դրանից էլ անունը իսպանական գրիպ տարածվեց.
It was a very, very serious flu. And as a pandemic, it killed somewhere between 20 and 50 million people worldwide. For us in the United States, it was 675,000, but that's when the United States had far fewer people. Այն ժամանակ, երբ որ Միացյալ Նահանգները ավելի քիչ բնակչություն ունեին, 20-ից 50 միլիոն մարդիկ մահացան ամբողջ աշխարհի մակարդակով եւ 675,000 մարդ միայն Միացյալ Նահանգներում եւ սա շատ լուրջ հիվանդություն էր. So a question that arises is if we had 1918 level pandemics now, or the coronavirus was that bad, what would it look like? Կարելի է մեզ ինքներս մեզ հարցնենք, եթե իրականում կորոնավիրուսը այդքան վատ լիներ, ինչպես 1918-ին, ինչպես կլիներ ներկայիս վիճակը. And if we look at the numbers from back then, there was about a 30% attack rate, meaning that 30% of people who got exposed, or even though the whole population came down with the disease. Մոտավորապես 30%-ը բնակչության այդ ժամանակ վարակվեց այդ հիվանդությամբ, այդ համաճարակով. So really what we're looking at here is how to make sure we are not among that 30%, but that we're among that 70% who may have been exposed but never came down with the disease. Ընթիրը հիմա այն է, թե ինչպես լինենք ավելի շուտ այն 70%-ի մեջ, ոչ 30%-ի մեջ, որը միգուցե շփվել է այդ հիվանդության հետ, բայց չի հիվանդացել այդ հիվանդությամբ. So if we look at a 30% attack rate for America, which has 300 million or 330 million, if 30% attack rate to happened here, that would be 90 million people. And by the way, 1918 Spanish influenza was much, much worse as far as pain and disability and death and the lung involvement. So that would be 90 million people that might want to see their doctor right away. Հաշվի առնելով համեմատելով թե ինչքան ավելի լուրջ էր իսպանական գրիպի եւ արդյունքները եւ թե ինչպես էին մարդիկ հիվանդանում, եթե նույն իրավիճակը հիմա լիներ 90 միլիոն մարդ վարակված կլիներ եւ բժշկի կարիք կունենար. So continuing on thinking about this, that would, if the very seriously ill, 1 to 10 million would probably want to be on a respirator. We might see as much as 2 million deaths, and healthcare costs would go off the charts at maybe as much as 166 billion. Եթե այսպես շարունակենք, ուրեմն 1-ից 10 միլիոն մարդ պետք է որ շնչառական ապարատների միացվեր, Ամերիկայում պետք է մոտավորապես 1.9 միլիոն մարդ վարակվեր եւ առողջությանը վերաբերվող ծախսերը մոտավորապես 71-ից 166 բիլիոն կհասնեին. And we've seen a rise in cases, but there hasn't literally been the death rate as was in the 1918 pandemic, although we have this new variant coming around that's called Omicron. Time will tell whether or not it is going to be as bad as 1918. Ինչպես տեսնում ենք աղյուսակից դեպքերի քանակը աճում է, բայց թե ինչ սրությամբ են մարդիկ հիվանդանում, այդքան էլ այդպես չէ, այդքան էլ սուր չեն հիվանդանում, նոր ձև է, հիմա եթե լսել եք Omicron կորոնավիրուսի ձևի մասին, կտեսնենք թե դա ինչ լրջություն է իրենից ներկայացնում. And as Sophie said, we'll be talking a bit about the Bible and the connections there, and so I just want to point out that
Jesus talked about wars and rumors of wars, nation rising against nation and kingdom against kingdom, and that part of this whole end time scenario before he returned would include famines and pestilences and great signs from heaven. Ինչպես նշեցինք, նաև կտեսնենք, թե Աստվածաշունչը ինչ ունի այդ մասին ասելու, եւ Աստվածաշնչում Ղուկասում կոնկրետ նշվում է, որ վերջին ժամանակներում հիվանդությունների համաճարակների քանակը ավելի կաճի։ Sorry, Dr. Clark, I just need to ask probably my dad if he can read the Armenian versions. If you're going to read the verses in English, maybe he can read them in Armenian. Okay. Կարձագանքեք, կարող եք կարդալ, թե ոչ։ Կամ online, եթե online ունեք նամակարգչի վրա Աստվածաշունչ, կամ կա ինչ-որ մեկը ձեռքներդ բարձրացրեք, եթե ավելի արագ կարդաք հայերեն տարբերակները Աստվածաշունչի։ Լավ, տեսա։ Ուրեմն կկարդա, երբ որ պետք լինի, ուրեմն դուք ինքներդ ձեզ unmute արեք։ Okay, please go ahead, Dr. Clark. Okay. And so our question is, how are we going to stay healthy in times of pandemic? Հարցը այն է, թե ինչպես առողջ մնալ նմանատիպ համաճարակների ժամանակ։ And so I'm going to turn to Exodus 15:26 for guidance on this, because in that text we're told how to stay healthy from diseases that come around the world, even those plagues that came on Egypt. Ելից 15:26-ում բացատրում է եւ Եգիպտոսի համաճարակների եւ հիվանդությունների հետ կապված գրված է Աստվածաշնչում։ If thou wilt diligently hearken unto the voice of the Lord thy God, and will do that which is right in his sight, and will give ear to his commandments, and keep all his statutes, he says, I will put none of these diseases upon thee, which I brought upon the Egyptians, for I am the Lord that healeth thee. Unmute yourself, Mom. See if you can unmute yourself, Mom. Can you unmute yourself? I'm not sure why I'm not able to unmute my mom. I'll try to make my mom a co-host, in which case she might be able to read it. Mom, կարողանում ես unmute անես, թե ոչ։ Լավ, մոտավորապես ելից 15:26 գլխում ասվում է, որ եթե լսեք Աստծո ձայնը, քո Տեր Աստծո ձայնը, եւ անեք այն, ինչ որ հաճելի է նրա աչքի առաջ, եւ լսեք նրա պատվիրանները, ոչ մի հիվանդությունների ձեզ վրա չեմ դնի, ինչ որ դրել եմ եգիպտացիների վրա, ես եմ քո Աստվածը, որ լսում է ձեզ։ Now, one of the things that makes it much worse for people that get COVID is if they have some kind of underlying previously experienced medical conditions like lung diseases, immune system being down, problems like diabetes mellitus, other endocrine disorders, blood disorders, kidney disease, liver disease.
a recent pregnancy, metabolic disorders of any kind, heart disease, and neurological conditions. Ինչն է ավելի ծանր դարձնում մարդկանց համար, ովքեր վարակվել են կորոնավիրուսով, եթե նրանք արդեն իսկ ունեն հիմքում ընկած հիվանդություններ, որոնցից է թոքերի հիվանդությունները, թուլացած իմունային համակարգը, էնդոկրին խախտումները, արյան հետ կապված խախտումները, հղիության հետ կապված խնդիրներ, նյութափոխանակության հետ կապված խնդիրներ, սրտի հետ կապված, նյարդերի հետ կապված խնդիրներ, So if you're already sick, you're more likely to die of this disease. Եթե արդեն իսկ հիվանդ եք, ավելի հավանական է, որ կմահանաք այս հիվանդությունից։ Now, the CDC has their list of things that they recommend for helping people to keep from getting the COVID-19. And here's a placard from their website to avoid close contact with people while who are sick. Cover your cough and sneeze with a tissue. Avoid touching your eyes, nose, and mouth. Clean and disinfect frequently touched objects and surfaces. Stay home when you're sick except to get medical care. Wash your hands often with soap and water for at least 20 seconds. Ամերիկայի հիվանդությունների վերահսկման կենտրոնը մեզ կանոններ է տվել, որ հետևենք, որպեսզի հեռու մնանք հիվանդություններից, նրանցից են հեռու մնացեք մարդկանցից, ովքեր որ արդեն իսկ հիվանդ են, փակեք ձեր քիթնբերանը, երբ որ փռշտում եք կամ հազում եք, ձեռք մի տվեք ձեր երեսին եւ բերանին, հակամանրեային այսպես հեղուկներ օգտագործեք, որպեսզի մաքրեք ձեռքերը դրանցով, մնացեք տանը, եթե կարևոր գործ չունեք տնից դուրս գալու եւ լավ լվացեք ձեռքերը կամ 20 վայրկյան։ A question that keeps coming up is in trying to avoid getting this disease, will a mask really be helpful? Հարց է առաջանում եւ հաճախ է այս հարցը առաջանում, թե արդյոք դիմակը կպաշտպանի ինձ։ And so they recommend for healthcare workers to wear something called an N95 mask or N95 respirator. And for patients, they give them the surgical masks like you see this lady wearing here to help keep her from spreading the disease around. Առաջարկում են, որ միգուցե բժշկության հիվանդանոցային, այսպես ասած, միջավայրում աշխատողները N95 տիպի շնչառական դիմակներից գրեն եւ վիրաբուժական դիմակները խորհուրդ են տրվում հաճախորդների համար, որպեսզի չտարածեն այս հիվանդությունը։ Now, if you look really closely at the research on masks, they're not that great. Surgeons wearing a mask for over an hour start to lose fine motor control, and their thought processes start deteriorating. There's a lot of things happen that make it so that the masks really don't help people's health, especially if they have any kind of lung disorder.
Հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել, որ դիմակները գուցե այդքան էլ չօգնեն։ Օրինակ, եթե վիրաբույժները 1 ժամից ավել այդ դիմակները կրում են, նրանց շարժողական մեխանիզմները լավ չեն աշխատում եւ նրանց ուղեղը արդեն սկսում է ավելի վատ աշխատել։ The other thing that's recommended is social distancing. Նաև մեզ խորհուրդ են տալիս, որ հեռավորություն պահպանենք։ This comes from prison studies where if inmates are kept 6 feet apart, they're less likely to catch respiratory illnesses from each other. Սա գալիս է բանտի հետազոտություններից, որ եթե 6 ոտնաչափ հեռու պահեն բանտարկյալներին իրարից, ավելի քիչ հավանական է, որ նրանք կտարածեն հիվանդությունները։ So this is something that's been implemented, but usually we think about quarantine as being putting those who are sick out of circulation, not those that are well. Երբ որ մտածում ենք կարանտին, այսպես ասած, դրա մասին, մեկուսացման մասին, ավելի շուտ դա արվում է կամ պետք է արվի այն մարդկանց համար, ովքեր որ հիվանդ են, ոչ առողջների համար։ One place that it's hard to do social distancing is in the cities. And in fact, as cities got larger, so did pandemics. Pandemics didn't even make their way into history until cities reached a critical size of about 250,000. Գիտեք նաև ինչն է արագացնում կամ ավելի հնարավոր դարձնում համաճարակների տարածումը, քաղաքները, մեծ քաղաքները։ Համաճարակները տարածում չունեին մինչև այն ժամանակ, երբ որ քաղաքներում սկսեցին մոտավորապես 250,000 մարդիկ ապրել, երբ որ բնակչությունը աճեց մոտավորապես 250,000-ի չափով։ The usual preventative these days that's being forced on everybody is immunization or vaccination. Հիմնական կանխարգելիչ միջոցը, որը որ մարդկանց, այսպես ասած, ստիպում են, դա պատվաստումներն են։ But past vaccines have not been that helpful. In fact, if you got a flu vaccine in 2019, you had a 36% higher risk of getting coronavirus infection in 2020. Նախորդ պատվաստումները այդքան էլ այսպես ասած հաջողակ չեն եղել, քանի որ եթե 2019-ին ստացել եք գրիպի դեմ պատվաստում, ապա 2021-ին մոտավորապես ձեր հնարավորությունը կորոնավիրուսով վարակվելու 36%-ով աճում է։ Hepatitis V vaccine, which they're now giving to children, increases your risk of autoimmune diseases by several 100%. Հեպատիտ B-ն, օրինակ, որը որ տրվում է երեխաներին, մոտավորապես 420%-ով բարձրացնում է կորոնավիրուսով վարակվելու հավանականությունը կամ այլ հիվանդություններով վարակվելու հավանականությունը։ All right, I'm just going to read a little bit here from selected messages, where we're given some good advice on how to deal with pestilence. We ask to be kept from pestilence that walketh in darkness, that is stalking with such power through the world. We are then to cooperate with God by observing the laws of health and life. Having done all that we possibly can, we are to keep asking in faith for health and strength. We are to eat the food which will preserve the health of the body. God gives us no encouragement that he will do for us that which we can do for ourselves. Ուրեմն
Ելենա Վայթի գրքերից մեկում գրվում է, որ մենք խնդրում ենք, որպեսզի համաճարակներից հեռու պահեն մեզ, համաճարակից, որը մթան մեջ է քայլում։ Եվ դրանից հետո մենք պետք է համագործակցենք Աստծո հետ, պահելով այն կանոնները առողջության եւ կյանքի։ Անելուց հետո այն, ինչ որ մենք կարող ենք, մենք պետք է հավատով առողջություն եւ ուժ խնդրենք։ Մենք պետք է ուտենք այն ուտելիքը, որը որ մեր առողջությունը կպահպանի։ Աստված մեզ չի խոստանում, որ կանի մեզ համար այն, ինչ որ մենք պետք է մեզ համար անենք։ Really, what we're looking at is what the old saying says, an ounce of prevention is worth a pound of cure. Ինչպես աստվածվածքն է ասում, ավելի լավ է կանխարգելել, քան բուժել։ So looking at how the virus attacks your body, we're going to put a chart here where we have the number of viruses up on the left-hand side, and across the bottom we have time. Այլով թե ինչպես է այս հիվանդությունը ազդում մեզ վրա, մենք եկեք նայենք ձախ կողմում կտեսնեք վիրուսի քանակները եւ աջ կողմում կտեսնեք ժամանակը։ So the first thing that happens is you get exposed to a virus. The virus goes into your cells and it starts multiplying or replicating itself. And the number of viruses goes up really fast here, as you can see, going from green to red. Ուրեմն ինչպես է վիրուսը ազդում մեր առողջության վրա, մտնում է մեր բջիջների մեջ եւ սկսում է բազմապատկվել։ What happens then is your body detects these viruses, and there's two things that happen. First, the natural killer cells activate, and they put off interferon, and they reduce the number of viruses by quite a bit. Մարմինը տեսնում է, որ մեր օրգանիզմում կան վիրուսներ, արտազատում է կամ բաց է թողնում բնական սպանող, այսպես ասած, կոմպոնենտներ եւ ինտերֆերոն, հենց այդպես թարգմանվող ինտերֆերոն, որոնք որ պայքարում են այդ վիրուսների դեմ։ In order for your body to completely rid itself of the infection, the next thing it needs is B cells and antibodies like IgA. Եթե ցանկանում ենք, որ մարմինը առհասարակ միանգամից եւ վերջնական ազատվի այս հիվանդություններից, մեզ պետք են B cells եւ IgA հակամարմիններ։ Now, if your immune system is completely intact and it's working well with all its natural killer cells and interferon and B cells and IgA, you can get rid of the viral infection. Եթե մեր իմունային համակարգը աշխատում է այնպես ինչպես պետք է, եւ մեր արյան սպիտակ գնդիկները եւ հակամարմինները աշխատում են այնպես ինչպես պետք է որ ազատվենք այդ հիվանդությունից։ So now let's just tell you, I just want to tell you here, if you take an injection such as a vaccine for COVID or the flu or whatever, the injection may help improve B cells and IgA, but they will actually decrease natural killer cells and interferon. Եթե դուք օրինակ, ուզում եմ ասել, որ եթե դուք պատվաստվում եք COVID-ի դեմ, կորոնավիրուսի դեմ, պատվաստումը կավելացնի B մասնիկները եւ IgA մասնիկները, բայց չի օգնի հակամարմինների եւ բնական պաշտպանական մեխանիզմների դեպքում, չի բարելավի նրանց ֆունկցիան։
I'm going to look at what we call the 8 natural doctors as a way of a framework for looking at our science on why or how you can prepare yourself to be impermeable to the coronavirus. Those 8 natural doctors are pure air, sunlight, abstemiousness, rest, exercise, proper diet, use of water, and trust in divine power. Ուրեմն եկեք նայենք 8 բնական բժիշկներին, դրանք են բաքուր օդը, արևը, ժուժկալությունը, հանգիստը, վարժությունները, ճիշտ սնունդը, ջրի օգտագործումը եւ երկնային աստծուն, այսինքն վստահելը. We're going to start by talking about pure air. Սկսենք խոսել մաքուր օդի մասին. I spent some time in Southern California where the air is not very pure. Որոշ ժամանակ անցկացրել եմ ես Կալիֆոռնիայի տվյալ մասում, որտեղ որ օդը այդքան էլ մաքուր չէ. I can tell you the people there do not have to breathe by faith. They can see what they breathe. Ես կարող եմ ձեզ ասել, որ մարդիկ այնտեղ հավատով չեն շնչում. Նրանք իրականում տեսնում են ինչ են շնչում. And if there's a lot of pollution in the air, then people get a lot more viral infections. Եվ եթե օդը աղտոտված է, ուրեմն ավելի շատ վիրուսներ եւ ավելի շատ հիվանդություններով կվարակվենք. People who work indoors all the time with closed windows and all kinds of plastics and chemicals in their air end up getting more viral infections. Մարդիկ, ովքեր որ փակ միջավայրում են աշխատում, ասենք օֆիսային միջավայրում, ավելի շատ են շնչում վնասակար նյութեր, ինչպիսիք են նրանք, որոնք որ արտազատվում են պլաստմասից. People who live or work in buildings with mold in them, mildew or other products of water damage, end up with a lot more respiratory tract infections. Մարդիկ, ովքեր որ աշխատում են կամ ապրում են բորբոսի միջավայրում, ավելի հավանական են եւ ավելի շատ են հիվանդանում շնչուղիների հիվանդություններով. Now, what's really good is to get outdoors in the fresh air because the fresh air has more negative ions, and those negative ions increase natural killer cell activity and reduce the number of viruses in the air. Մաքուր օդին լինելը ամենալավն է, քանի որ մաքուր օդը ունի բացասական իոններ, որոնք որ օգնում են, որպեսզի չհիվանդանանք, քչացնում են հավանականությունը. In 1918, there were so many patients, the hospitals could not put them all in hospital beds. And so they started putting them out on the lawns of the hospitals in tents. Lo and behold, the people who survived the flu the best in 1918 were the ones that got tent beds. Ուրեմն 1918-ի հիվանդության կամ գրիպի ժամանակ մարդիկ ստիպված էին հիվանդանոցներից, ստիպված էին որոշ հիվանդների հանել եւ դնել հենց խոտի վրա, այդ անկողինները դնել խոտի վրա եւ բարձրացվեց, որ նրանք ովքեր որ հենց խոտի վրա էին, նրանք ավելի շուտ եւ ավելի լավ ապակինվեցին, քան նրանք ովքեր հիվանդանոցային պայմաններում էին. Outdoor air is so much better for patients, and one of the reasons is that there are trees out there with medicinal properties to the fragrance that comes off of them. Նաև բաց օդը բնությունը ավելի լավ է, նաև նրա պատճառով, որ եղևնիներ կան դրսում, որոնց խոտը եւ որոնց ազդեցությունը շատ օգտակար է.
And reading from inspiration, there is health in the fragrance of the pine, the cedar, and the fir. And there are several other kinds of trees that have medicinal properties that are health promoting. Կարդում ենք նաև, որ ասում է, որ բժշկական կամ օգտակար հատկություններ կան տարբեր ծառերի մեջ եւ որոշ ծառեր եւ նրանց արտակած հոտը շատ առողջարար են. In keeping with that, science has shown us that pine oil, pine cone extracts, pine alpha and beta pinene all have been shown to suppress the growth of viruses in the cells. So using pine as an essential oil can be very beneficial. Ուրեմն եղևնու տարբեր մասերը, եղևնու կոնը, եղևնու այդ փշիկները, ասեղները, էքստրակտը դրան կարող են օգտագործվել տարբեր հիվանդությունների կամ վիրուսներից ազատվելու համար. Another good thing to inhibit viruses is citrus or even citrus essential oils. It has D-limonene that is very helpful in fighting viruses. Շնորհիվ ցիտրուսային մրգերի մեջ գտնվող հատկությունների, այս ցիտրուսային մրգերը շատ վիրուսների դեմ պայքարելու համար շատ արդյունավետ միջոցներ են. Other studies have looked at specific pine trees or evergreen trees, as we call them. Juniper oil and sage oil both have good activity against viruses, particularly coronaviruses, is what we're looking at here. Նշված դեղաբույսերը հատկապես կորոնավիրուսի համար եւ տարբեր վիրուսների համար կարող են շատ լավ հատկություններ ունենալ. Դրանցից էլ իհարկե եղևնու յուղը եւ նշված յուղերը նաեւ. And so if you put these oils into a diffuser and have them diffuse through your home, it can help fight viruses. Եթե նշված յուղերը կամ նշված դեղաբույսերից պատրաստված յուղերը գոլորշիացնեք կամ դնեք գոլորշի սարքող սարքի մեջ, դրանք վիրուսների համար պայքարելու շատ լավ միջոց են. Next, we'll talk about sunlight. Հաջորդը կխոսենք արևի մասին. The viruses have the ability, it seems, to shut off your immune system, particularly things like the production of interferon. But if you get plenty of sunlight, it helps keep the viruses from shutting down your interferon. Sunlight is what you need so your body can keep fighting the virus with interferon. Մենք գիտենք, որ նմանատիպ վիրուսները նվազեցնում են ձեր մարմնի բնական պայքարելու միջոցները, իսկ արևը օգնում է, որ օրինակ ինտերֆերոնի, որպեսզի ինտերֆերոն արտադրվի օրգանիզմի մեջ, եւ դա կարելի է հասնել դրան արևի միջոցով. Sunlight is also very helpful in helping your body to produce vitamin D, and vitamin D is very important in fighting coronaviruses. Նաև արևը օգնում է, որ ձեր մարմինը արտադրի վիտամին D, որը որ շատ արդյունավետ է կորոնավիրուսի դեմ պայքարի եւ այլ բորբոքային processների ժամանակ. In fact, in countries where there's lots of coronavirus going around, if they have lots of vitamin D, they have 1/3 the serious cases of COVID. Այն երկրներում հատկապես որտեղ որ մարդիկ շատ են արևին դուրս գալիս, 1/3 չափով ավելի քիչ դեպքեր է գրանցվել կորոնավիրուսի. Now, when we look at this different studies on sunlight, we found that there's a study where they had people just go out in the sun for 1 hour a day for 12 days.
and they watched what it did to their immune system, and they found out that it made their immune system good for 2 weeks following the experiment when people didn't go out in the sun for 1 hour a day for every day. Ուրեմն անցկացրել են հետազոտություն, որի ժամանակ մարդիկ, ովքեր որ 12 օր շարունակ 1 ժամով արևին են դուրս եկել, իրենց այսինքն իմունային բջիջների քանակը ավելացրել են եւ անգամ դրանից 2 շաբաթ հետո դեռևս այդ ազդեցությունը պահպանվել է։ Now, the next thing we'll talk about is rest, particularly sleep. Խոսենք նաև քնի մասին։ People who don't get good sleep, who have insomnia, definitely have immune function that is not up to par. Insomnia definitely have immune function that is not up to par. All right, they did a study on mice. They had them get they had 3 groups of mice. One group had were the control group. The second group was the group that was being tested, and they were sleep deprived one night. The third group, they were normal mice that didn't get sleep deprived. The first group, they didn't give them any sleep deprivation, and they didn't give them any vaccine. The second group, they gave them a vaccine, but they made them miss 7 hours of sleep one night. The third group, they got a vaccine and they got plenty of sleep. At the end of the study, the mice that had been sleep deprived caught the flu as though they'd never been vaccinated, giving us the important information that if you don't keep the laws of health, even if you had a vaccine that seems to be working, it wouldn't work for you. Սկզբից սկսեմ քնի մասին, ուրեմն մարդիկ ովքեր որ adekvat քանակի կամ բավարար քանակի չեն քնում, օրինակ ովքեր որ տառապում են անքնությունից, նրանց իմունային համակարգը ավելի ցածր է։ Հետազոտությունների արդյունքում, որոնք որտեղ 3 տարբեր տեսակի մկներին, can you say that again? The first group was the control group, and they didn't have anything, either sleep deprived or vaccine. Առաջին խումբը ուրեմն նրանք էին, ովքեր որ քնի հետ խնդիր չունեին, նորմալ քանակի քնում էին եւ չպատվաստեցին գրիպի դեմ. And the second group got a vaccine, but they made them lose 7 hours of sleep one night. Okay. Երկրորդ խումբը նրանք էին, ովքեր որ պատվաստվեցին գրիպի դեմ, բայց թողեցին, որ 7 ժամ մի գիշեր չքնել։ Իսկ երրորդ խումբը նրանք էին, ովքեր որ the third group got the vaccine, but did not have to lose any sleep at night. Երրորդ խումբը պատվաստեցին մկներին եւ նորմալ քնեցին։ Արդյունքում պարզվեց, որ նրանք ովքեր որ պատվաստված էին եւ լավ չէին քնել, նրանք հիվանդացան գրիպով, ովքեր որ պատվաստված էին եւ նորմալ քնել էին, նրանք չհիվանդացան գրիպով։ The outcome was that the ones who were sleep deprived caught the flu as though they'd never been vaccinated. Նրանք ովքեր որ լավ չէին քնել, գրիպով վարակվեցին, այնպես ինչպես որ չէին էլ պատվաստվել դրա համար։ Now we'll talk about exercise. Վարժությունները We discover in the studies that people who get moderate exercise, doing things they love to do, greatly reduce their risk of viral infection. Մի հետազոտության արդյունքում պարզվել է, որ մարդիկ ովքեր որ բավարար քանակով
վարժություններ են անում օրվա ընթացքում, իրենց ինֆեկցիաների կամ հիվանդությունների հավանականությունը մեծապես քչացրել են։ People who go and overdo it, like run a marathon, or people who do competitive sports do not get that benefit. Մարդիկ ովքեր որ չափից շատ են մարզվում, օրինակ նրանք ովքեր որ մարաթոն են վազում կամ այլ սպորտերի են մասնակցում, մրցումների են մասնակցում, նույն օգուտները չեն կարող քաղել։ When you're out there exercising, you want to make sure that your arms and legs are just as well covered as your trunk, because when your arms and legs are cold, the blood is chilled back to your chest, abdomen, and pelvis, and you end up with more inflammation and more viral illness. Համոզվեք, որ երբ որ մարզվում եք, ձեր ձեռքերը եւ ոտքերը լավ պաշտպանված են, տաք եք հագնված, քանի որ եթե ձեր միջին հատվածը, մարմնի միջին հատվածը տաք է, բայց ձեր ձեռքերը եւ ոտքերը սառն են, ապա սառը արյունը դեպի մարմնի միջին հատվածին է գալիս, մեջտեղի հատվածին է փոխանցվում եւ դրանից կարող եք հիվանդանալ։ Now we'll talk about diet. Հիմա կխոսենք սննդակարգի մասին։ And sometime in this section, we'll stop and split this in half. Սրա մասին խոսելու ժամանակ կանք կառնենք եւ մյուսը կշարունակենք հետո, երկրորդ մասը կշարունակենք հետո։ The best thing you can do for fighting the virus is eat lots of fresh fruits and vegetables. Ամենալավ բանը, որ կարող եք անել վիրուսների դեմ պայքարելու համար, դա թարմ մրգեր եւ բանջարեղեն օգտագործելն է։ That's what helps boost your immune system. Հենց դա է օգնում, որ ձեր իմունային համակարգը ավելի լավ աշխատի։ It's because these foods are nutrient dense. Պատճառն այն է, որ այս ուտելիքները վիտամիններով եւ միներալներով շատ հարուստ են, օգտակար հատկանիշներով հարուստ են շատ։ On the other hand, if you eat a lot of fat, it wipes out your immune system. Մյուս մասից, մյուս կողմից, եթե նայում ենք, եթե ճարպային բարձր քանակով ուտելիքներ եք օգտագործում, դա իմունիտետին շատ վնաս է հասցնում։ Fried foods, butters, margarine, cooking oils, these will all do this. Ձեթի կամ յուղի մեջ տապակած ուտելիքները, մարգարին, կարագ, նմանատիպ բաները իմունիտետին շատ վնաս են։ Cholesterol in your diet or in your bloodstream will also make it so your immune system isn't functioning very well. Խոլեստերինը ձեր սննդակարգում նաև կհանգեցնի ձեր իմունիտետի ավելի վատ աշխատելուն, ընկնելուն։ Another thing that doesn't help your immune system is sugar. Նաև ինչը չի օգնում իմունային համակարգին, շաքարը։ For example, if you eat 12 teaspoons of sugar in a day, it reduces your immune system by about 60%. Եթե օրինակ օգտագործեք 12 թեյ գթալ շաքար, 60%-ով ձեր իմունային համակարգը վատ կաշխատի։ People might think milk is good, but milk also decreases the immune system, particularly the natural killer cells. Մարդիկ գուցե կարծեն, որ կաթը լավ բան է, բայց կաթը իմունային համակարգի աշխատանքին խանգարում է, նաև խանգարում է բնական
բնական պայքարող բջիջների դեմ, ձեր մարմնի պայքարող բջիջների դեմ։ One of the ways we figure out if a diet is good or not is by whether or not it meets the daily requirement of vitamins. Լավ ձև, որ կարող ենք օգտագործել տեսնելու համար, թե մեր սննդակարգը արդյոք լավն է, թե ոչ, պետք է տեսնենք արդյոք տվյալ ուտելիքով կամ տվյալ սննդակարգով կարող եք ձեր վիտամինների օրական ձեր վիտամինների չափաբաժինը լրացնեք։ For example, a diet that only has 50% of the vitamins that you need will end up depressing your natural killer cell activity so they can't fight viruses. Սննդակարգը, որ ընդամենը 50%-ով է համապատասխանում օրական չափաբաժնին, մեծ առումով խանգարում է կամ իջեցնում է մարմնի բնական պաշտպանական մեխանիզմը։ For example, vitamin A is very important to help your natural killer cells to function well. If you're deficient in vitamin A, then both your natural killer cells suffer, and so do your B cells that produce IgA. Ուրեմն վիտամին A-ն շատ կարևոր է եւ նա օգնում է, որ քո բնական պաշտպանական մեխանիզմները լավ աշխատեն։ Եթե բավարար քանակի վիտամին A չկա սննդակարգի մեջ, մարմինը չի կարող բավարար քանակով այդ բնական պաշտպանական միջոցները գործի դնի, որն էլ իր հերթին արտադրում է IgA բջիջները։ Good sources of vitamin A are like paprika or pepper or sweet potatoes, carrots, kale, spinach. Վիտամին A-ն մեծամասամբ գտնվում է այսպիսի ուտելիքների մեջ, ինչպիսին են բիբարը, պապրիկա, բիբարի աղացած վիճակը, քայենը, քաղցր կարտոֆիլ, գազար, քեյլ, սպանախ ու նմանատիպ բրոկոլի։ Now notice at the bottom of my list, I printed a bunch of things that don't have enough. So if you're going to eat beef or chicken or eggs, you're not going to get any vitamin A and you'll end up being deficient. Ինչպես տեսնում եք, ցանկի վերջում մի քանի հատ այն ուտելիքներն եմ դրել, որոնք որ վիտամին A չունեն ընդհանրապես, օրինակ սոյայի յուղը, ձուն, հավը կամ տավարի միսը։ And so if you're going to choose animal products as your source of food, you have to be very, very careful or you could be deficient in vitamins. Եթե ուզում եք ձեր սննդակարգում ներառել կենդանական մթերքներ, հաշվի առեք, որ վիտամին A-ն շատ ցածր կլինի ձեզ մոտ։ Another vitamin that's important is vitamin E because vitamin E helps reduce viruses and reduce inflammation in the body. Վիտամիններից նաև կարևորներից է վիտամին E-ն, որը որ իջեցնում է վիրուսների հավանականությունը, թուլացնում է հավանականությունը։ And good places to get vitamin E are sunflower seeds, almonds, wheat germ, pine nuts, even peanut butter has vitamin E. Վիտամին E-ի լավ աղբյուրներ են, օրինակ արևածաղկի սերմերը, նուշը, քունջութը եւ նմանատիպ սերմերը, ձիթապտղի յուղը, անգամ cloves, մեխակի սերմերը։ Another very important vitamin is vitamin C. Նմանատիպ կարևոր վիտամին նաև վիտամին C-ն է։
And what it does is it reduces inflammation in the lungs, and it helps reduce the symptoms that people get from a viral illness. Վիտամին C-ն աշխատում է այսպես, նա օգնում է, որ ախտահարված թոքերը կամ թոքերը, որոնք որ բորբոքված են, ավելի արագ վերականգնվեն։ Good sources of vitamin C are strawberries, capsicum, chives, red cabbage, broccoli, pineapple. Pineapple is good for reducing inflammation, oranges and lemons, kale. Ուրեմն վիտամին C-ով հարուստ մթերքները, որոնցից շատերը նաև բորբոքային պրոցեսները թուլացնելու կամ լավացնելու հատկություն ունեն, նրանք են ելակը, բիբար, սոխ, սխտոր, կարմիր, բրոկոլին, արքայախնձորը, նարինջը և նմանատիպ այլ մթերքներ։ All right, well, that might be a good place to stop and if there's any questions, and plan on doing the last part of the talk at our next meeting. Thank you very much, Dr. Clark. I'm sure we all appreciate all the information, all the great information we have received this evening and morning for Armenia. Yes, you're welcome. Glad to be of help. I can't see any questions. Does anyone have questions? Because people can unmute themselves now and ask questions. I will not be able to take questions on Facebook because the volume interferes with Zoom. So if you have any questions, please type your questions. Հայերեն ասեմ նաև, եթե հարցեր ունեք բժշկին, խնդրում ենք, որ չաթի տեղում գրեք ձեր հարցերը։ Նաև ես հնարավոր դարձրեցի, որ դուք ինքներդ ձեր միկրոֆոնը միացնեք եւ խոսեք։ Եթե ցանկություն կա, կամ ձեռք բարձրացրեք, կամ ձեր վիդեոն միացրեք եւ հարցեր տվեք բժշկին, կամ գրեք չաթի տեղում։ Եթե կան հարցեր, խնդրում ենք, որ ձեր վիդեոները կամ միացնեք, ձեր միկրոֆոնները կարող եք միացնել եւ հարց տալ։ Սոսե, ես հարց ունեմ։ Ասա։ Եթե արդեն հիվանդացել ենք, լավ է նախապատրաստական կամ պաշտպանական միջոցները չենք կիրառել, եթե արդեն հիվանդացել ենք կորոնավիրուսով, որն է եղնելու մեր առաջի քայլերը, որպեսզի խիստ վտանգավոր վիճակի մեջ չհայտնվենք, խուսափենք ամենավտանգավորից, որը պիտի մեր առաջի քայլերը։ Եթե արդեն իսկ հիվանդես, ինչ անես։ Հա, եթե արդեն հիվանդացել ենք։ Ինչ պետք է անենք։ Դե հասկանալի է, որ ինքը ինչ ասեց, այդ բոլոր բաները պետք է անենք, վիտամիններ, սնունդա եւ այլն, բայց դրանից բացի կան կոնկրետ միջոցառումներ, որ պետքա շատ արագ անենք, որտեղ դա շատ արագ բան, այսինքն ամենակարևորը ինչ անենք խուսափելու անտիբիոտիկներից, դասական բուժումից, էլի, որը մեզ շատ ավելի վտանգավոր հետևանքների է հանգեցնում հետո։ Դու ինքդ քո միկրոֆոնը կարաս անջատես, երբ որ վերջացնես հարցդ։
So the question is, we know all the good things we have to do as prevention, but what if we already have the virus? Is there something that we can already do, especially if we want to avoid taking antibiotics, which is not going to help in most cases? What can we do if we already are sick and we haven't taken all the measures? Yes, and that will be the topic of one of our future presentations. But one thing that I suggest people do is they make themselves a smoothie out of half of an onion, a whole organic lemon, and some rosemary seasoning. And put that in your blender, blend it up till it's smooth, and then eat about a third of it 3 times a day. Եթե արդեն իսկ հիվանդացել ես, կարող ես վերցնել կես սոխ, 1 օրգանիկ լիմոն եւ ռոզմարի, անգամ չորացրած, այդ բլենդերի մեջ լավ հարես, բաժանես 3 մասի եւ օրվա մեջ 3 անգամ ամբողջությամբ խմես. And so the onion has quercetin and NAC in it. Սոխը ունի quercetin եւ what was the second one, sorry? NAC, it's sort of abbreviation for N-acetyl cysteine. NAC, որը որ թարգմանել է պետք quercetin, ինչքան գիտեմ, հենց հայերեն այդպես է, խնձորաթթու միգուցե. The lemon has D-limonene and lemanoids in it that help. Լիմոնը նշված օգտակար հատկություններ ունի, որոնք որ կարելի է էլի թարգմանել, տեսնենք ինչ է կոնկրետ նշանակում. And the rosemary has alpha and beta pinene in it. Ռոզմարին էլի օգտակար հատկություններ ունի, նշված. And all those different phytochemicals are actually more effective than ivermectin or hydroxychloroquine. Չգիտեմ ինչքանով Հայաստանում ընդունված այդ դեղամիջոցների անունները, ivermectin եւ hydroxychloroquine. Ավելի նշված դեղամիջոցը, բնական դեղամիջոցը ավելի էֆեկտիվ, ավելի լավ է, քան այդ դեղամիջոցները, որոնք խորհուրդ են տրվում այս կորոնավիրուսի դեմ. The other thing to do is find some way to make yourself sweat. Ինչ այլապես կարող ես նաև տեսնես ինչպես կարող ես քրտնել, միջոցներ ձեռնարկես, որ քրտնես. Hot and cold showers or a hot sauna, or just get in out in the sunshine wrapped in a black blanket, or get in your car and turn on the heater. What was the beginning of that before making it warm and get in the car and putting the heater on? Yeah, if you can get yourself to sweat to get warm enough to almost induce your own fever, hot and cold showers. Եթե կարող ես միջոցներ ձեռնարկել, որ քրտնես, օրինակ տաք ու սառը ցնցուղներ. That's been one thing that's been very effective for folks in fighting the virus and increasing their interferon. Դա շատ լավ միջոց է ինտերֆերոնի աճին նպաստելու համար եւ վիրուսների պայքարի դեմ. If you want a medicinal tea, you can make tea out of pine needles. Եթե բուժական թեյ եք ուզում պատրաստել, կարող եք նաև դա անել եղևնու փշիկներից.
We'll cover more options when we talk about treatment, and also if you got a vaccine and you're having side effects from the vaccine. Ավելի լայնածավալ կխոսենք դրանց մասին, ինչ անես, երբ որ արդեն իսկ վարակվել ես, կամ եթե պատվաստանյութն ես ստացել, ինչ անես, որ դրանից էլ ապաքինվես, որպեսզի ապաքինվես հենց պատվաստումից. Someone is raising their hand. Ինձ թվում է, որ Ես հարց ունեմ։ Ես ինչքան հասկացա խորհուրդ չի տալիս պատվաստվել, հա։ As far as she can understand, the doctor doesn't recommend getting the vaccine. Is that correct? Yes, that is correct, both for medical reasons, but especially for biblical reasons. Խորհուրդ չի տալի երկու պատճառով, դրանցից մեկը որպես բժշկական պատճառներով եւ նաեւ հիմնված Աստվածաշնչի վրա. We might cover that in a whole presentation also if we want. Եթե ցանկություն կա, դա նաև կարելի է ուրիշ սեմինարի ժամանակ այդ մասին խոսել. Ինչի? Is that the one that says why God's people don't take the vaccine? Yes. Okay. Եթե հայերը ցանկություն ունեն, դա հայերեն թարգմանված չի. Եթե ցանկություն կա, կարող են կազմակերպել հենց այդ սեմինարը, ինչի Աստծո ժողովուրդը չի պատվաստվում. Ուրիշ հարց կար, Կարինե Մորակույր, թե հենց դա էր հարցը. Թե հարցը դա էր, պարզապես ես ինքս երկու անգամ պատվաստվել եմ եւ չիմանալով եղբորս կնոջ հետ նույն ամանից կերել եմ ու ես չեմ հիվանդացել. She's saying that the relative got the vaccine, she didn't realize, and she also got the vaccine, and Կարինե Մորակույր կճշտես մի ինձ գուղես դու էլ ես պատվաստվել, բարեկամն էլ պատվաստվել. Ես պատվաստվել եմ ինքը չէ, ու ինքը հիվանդ է. Բայց գործի տեղը միասին հաց ենք կերել նույն ամանից, նույն տարբեր գթալներով, բայց ես չհիվանդացա դրանից հետո. Ինքը հիվանդացավ դրանից հետո, թե մեկ չգիտենք, որ ինքը հիվանդ է. Ինքը ասում էր ճնշումս է, բայց հաջորդ օրը թեստ տվեց ու ինքը կորոնա էր. Այսինքն հենց քեզ հետ հաց ուտելու արդյունքում էտես ասում, պատվաստվելու արդյունքում դու չհիվանդացար, ինքը հիվանդացավ. Ինքը արդեն հիվանդ էր, ես իր հետ այդ հաց ուտելուց կարայի ես հարակվեի իրենից, բայց հաճաստված, բայց ես մտածում եմ, որ ես պատվաստված էի, դրա համար չընկա. So she's saying that she got the vaccine twice. She was vaccinated twice, and the relative was not vaccinated, without knowing that she already has the coronavirus, which the relative did. They ate from the same bowl, and the relative already was sick, but she didn't get it. So she attributes it to the fact that she was vaccinated, that she could have been protected. Yes, we'll cover it in quite a bit of detail when we talk about the dangers of vaccine. The dangers of vaccine go beyond the immediate relief from possible infection because they increase your risk of heart disease, Alzheimer's, lung disease, kidney disease, a lot of things like that relative to your body becoming a factory for spike protein. Ավելի շատ
Կարանք խոսենք պատվաստումների մասին, թե ինչի ոչ, բայց հիմնական պատճառներից մեկը այն է, որ բացի այն, որ միանգամից, ասենք պատվաստումից հետո միանգամից բարելավում կարող է նկատվի որոշ դեպքերում, քո մարմինը spike, այսինքն այդ փշփշավոր սպիտակուցի, ինչը որ հենց այդ կորոնավիրուսի հիվանդությունն է առաջացնում, քո մարմինը հենց կարա դառնա ոնց որ այդ վիրուսի գործարան, կարա հենց այդ պրոտեինի սպիտակուցի գործարանը դառնա։ Սոժան, ես էլ հարց ունեմ ազիս։ Հա, աստա։ Ուրեմն ինֆորմացիա հայտնվեց, ինֆորմացիա, որ Լոմա Լինդայում 95%-ը բժիշկների եւ ուսանողների պատվաստվել է, ոնց հասկանանք դա։ Լոմա Լինդայի համալսարանում ուսանողները եւ իր գոլեգաները պատվաստվել են 95%։ So they have heard statistics about Loma Linda, how 95% of the students and the staff are now vaccinated. And the question is, how do we understand that? Yes, that will be the whole topic of why God's children don't take vaccinations. But maybe I guess what Հայրիկ դու նկատի ունես ինչի են իրանք պատվաստվել։ Հա, այդ նկատի ունեմ, էլի ինչ տամ։ Խնդիրը էլի, ուզում հասկանում։ So my dad is more wondering, the question is more about how do we understand that they would go ahead and do that. I guess if we are to look to the staff or the students of Loma Linda, or to follow their example, how do we take that as an example to follow maybe? One of the things that I've gotten quite involved in since this all started is writing letters of religious exemption for people. And I've written letters for people in Adventist health and had people be given the privilege of not having to take the vaccine. It sort of boils down to Ezekiel 22, where it talks about that the priests and the prophets are not taking care of the people anymore. They don't teach them the difference between clean and unclean. And so in the Bible, getting injected with disease as a vaccine would be getting injection with that which is unclean. And yet we have church leaders that don't see the difference between clean and unclean. It's really prophetic. Ինչ վերաբերվում է կոնկրետ եկեղեցու գլխավորներին կամ օրինակ Եզեկիել 22 գլխի մեջ բացատրում է Աստվածաշունչը, որ քահանան եւ կրոնավոր այդ ղեկավարները չեն տեսնում տարբերությունը մաքուրի եւ անմաքուրի միջեւ։ Եթե ցանկություն կա, էլի այդ սեմինարը կանցկացնենք, որի ժամանակ բժիշկը ասում է, որ չես կարող հիվանդություն ներարկել օրգանիզմի մեջ եւ ակնկալել, որ պետք է լավանաս դրանից։ Հասկանալի է։ We have a comment. Մի հարցեր կուզեի, ինքը կոնկրետ հավատում է դավադրապաշտությանը կամ կոնսպիրոլոգիային։ Ինքը այդ բառը կհասկանա կոնսպիրոլոգիան։ Ինձ հետաքրքիր է։ But the question is, do you believe in actual conspiracy, that there is a conspiracy? Or do you think, because I have spoken to him before, do you believe that it's purely the fact that the authorities enforcing these laws and regulations don't know any better? Or do you think they actually know exactly what they're doing? It's so bad for us. It's a good question. There's definitely a tie-in by
for example, the Vatican, from their climate change agenda to the virus pandemic. There's a lot of, using of the pandemic for whatever reason to try to further the ends of big government. It's a coordinated worldwide effort. The same things that are happening in America are happening in Australia, are happening in probably Armenia. And so it's sort of a worldwide takeover. And a lot of it doesn't make good sense. We could talk about some of the statistics that are going on, but when good scientific doctors come out and say, for example, that hydroxychloroquine could be helpful, and all of a sudden around the world it gets pulled off all the markets and made very hard to get, something is up. Եթե հաշվի առնենք, թե ոնց են բոլոր ղեկավարությունները կամ հենց Հռոմից, եթե մենք այդ ինֆորմացիան լսենք ու տեսնենք, թե ոնց են օրինակ Հռոմից օգտագործում համաճարակները, ինչ որ պլան առաջ տանելու համար, կհասկանանք, որ բոլոր ղեկավարությունները համարյա ոնց որ նույն գրած բանն են կարդում։ Նաև կապվում է նաև այս կլիմայի փոփոխությունների պլանների հետ, թե այս համաճարակները ինչպես է կապնվում այս կլիմայական փոփոխությունների հետ, ինչ նպատակներ կա դրա հետևում կանգնած։ Օրինակ, եթե լավ գիտնական, շատ հարգի գիտնական ինչ-որ մեկը առաջարկում է, որ hydroxychloroquine դեղամիջոցը շատ լավ է կորոնավիրուսի համար, եւ հանկարծ ամբողջ աշխարհով մի դեղամիջոց, որ կարելի է գնել շատ հեշտությամբ, այդ նույն դեղամիջոցը հենց այդ գիտնականի արած հայտարարությունից հետո միանգամից խանութներից, դեղատներից դառնում է շատ դժվար ճարվող միջոց։ Պետք է հասկանանք, թե ինչի է այդ ամեն ինչը արվում։ Now, regardless of whether it's a conspiracy or not, pandemics are definitely a part of the prophetic picture. When Matthew says there'll be a nation rise against nation and kingdom against kingdom, and there'll be famines and pestilences. I mean, when has there ever been a pestilence so widely publicized as this one? It's got to be a fulfillment of that prophecy. And notice that some of the countries that are perhaps maybe the most wicked have some of the highest levels of the pandemic. Mm-hmm. Նաև կարելի է նայել այն հանգամանքին եւ նաև ոչ թե դա նախորդ պլանավորված է թե չէ կամ թե դավադրությունն է թե չէ, պետք է նայենք նաև նրան, թե որպես Աստվածաշնչում ինչ է գրված, օրինակ Մատթեոս 24 գլխում ինչ է գրված, որ իրար դեմ դուրս կգան, ժողովուրդներն իրար դեմ դուրս կգան, համաճարակներ կլինեն, որ համաճարակն է, որ մտածում ես այդ մասին ու տեսնում ես, որ այս համաշխարհային տարածում գտա պես կարգի կամ որ համաշխարհային ոնց որ անընդհատ ոնց որ լուրերով եւ հայտարարություններով ամեն ձևով այսքան լայն տարածում գտա, նաեւ Աստվածաշնչի մարգարեություններին է համապատասխանում։ We also have a comment. Someone says, we are very thankful that the doctor says things as it is when it comes to the vaccine. Not everyone has the courage to do so. Well, praise the Lord. When we go through it from the biblical point of view, you'll see why we as Christians aren't advised to take vaccines.
երբ որ նայում ենք Աստվածաշնչի կողմից, կտեսնենք, թե ինչի որպես քրիստոնյաներ մենք պետք չի որ պատվաստվենք։ Եթե այլևս հարցեր չկա, բժիշկ Clark-ը իրենց մոտ համարյա 10 կամ ավելի ուշ համարյա 10 է։ If there are no more questions, we will wrap this up for today. Yeah, we will continue our next presentation. We have planned, if it's still okay with you, Dr. Clark, we will resume our presentations end of next week. But we have to come up with a different time because of daylight savings. It's later than it was when we planned. Yes, we'll work that out. Sounds good. Thank you very much, especially to Dr. Clark, who stayed up so late after the, this is his second presentation for the evening. So we'll try to do it earlier next time. So thank you to everyone else. Շնորհակալ ենք բոլորիցդ, որ միացաք մեզ, ձայնագրության լինքը Facebook-ով հասանելի կդարձնենք, կամ YouTube-ում կլինի, կամ Rumble ցանցում։ Thank you very much, everyone. That's it for today. All right, God bless, and we'll be in touch. Bless you too. Thank you. See you later.